Ունենք այսօր Հայաստանում եզակի մասնագետ Գևորգ Սիմոնյան, պարֆումեր, ստեղծագործող մարդ, թանգարաններ ստեղծող մարդ ու առհասարակ լի յուրահատկությամբ մարդ։ Տեսաք, ով եկել է այսօր մեզ ստեղծված մարդ։ Այո, բարի լույս, Գևորգ ջան։ Բարի առավոտ։ Շատ ուրախ ենք, որ այս առավոտ մեր տաղավարում ես։ Գևորգ, շատ յուրահատուկ անձնավորություն ես, որին անդրադառնում են գրեթե բոլորը, ովքեր իմանում են քո մասին։ Ճիշտ է, դու շատ գաղտնի ես պահում քո թանգարանները, բայց հաջողակներին հաջողվում է լինել քեզ մոտ։ Արի գանք ամենասկզբից, ինչպես միտք ծագեց առհասարակ Հայաստանում դառնալ պարֆումեր։ Պարֆումեր, այո, այն էլ պարֆումեր։ Կորոնայից հետո այդ ամեն ինչը եղել, մինչև էդի դուխիների վաճառքով եմ զբաղվել, հետո կորոնայից հետո պարֆումեր կինոն եմ նայել ու այդ ամեն ինչից Պարֆումեր ֆիլմից ոգեշնչված։ Իմ սենյակը, դուք կգիտեք, սա պարֆումեր կինո հետ կապված է։ Մյուս նպատակս էր, որ մի հատ հենց իր լաբորատորիան սարքեմ, հենց ոնց որ կինոյի մեջ է, այտենց որ բոլորը գան, ընկնեն ուղիղ այդ կինոյի մեջ, ամեն ինչը հավաքեմ։ Ամեն։